Ողջույն ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Այսօր թերևս պիտի փորձենք առաջին անգամ միջայլոց իմ ընկերներից Ջոնսոն Աղաբաբյանի հետ եթեր անել, տեսնենք որքանով կստացվի, եթե չստացվի միևնույն է մենք խոսալու թեմա ունենք կխոսենք, բայց սպասենք թող Ջոնսոն Աղաբաբյան միանա եթերին, փորձենք համատեղ եթեր անել։ Եթե դիտում ես Ջոնսոն, խնդրում եմ ինչ-որ մի բան գրես մեկնաբանությունների դաշտում, որպեսզի քեզ կարողանամ հրավիրել եթերին։ Լավ, մինչև Ջոնսոնը կփորձի միանալ մեր եթերին, եկեք մի երկու բառով հասկանանք ոնց ենք ունշենք, որովհետև դեռևս ապրիլի 24-ը կարծես ասպատակության ենթարկվեցին մեր զգացմունքները եւ մեր անդրադարձերը կարծես դիտավորյալ այնքան էլ լավ չեն ուզում ըմբռնած լինել որոշ գործիչներ, ներկայացուցիչներ եւ այլն։ Լրագրողներ, ես չգիտեմ, մի սարսափելի բան էր դիտել ապրիլի 24-ի հայերի հոծ բազմությունը դեպի Ծիծեռնակաբերդ ու զուգահեռ տարբեր տելեգրամյան ալիքներով, ֆեյսբուքյան ալիքներով ականատես լինել լրագրողական համայնքի անգրագիտությանը, ես նման բան չես գիտեի, որ կարելի է շատ բաներ սպասել, բայց միևնույն ժամանակ նման բան չէի սպասում այդ մակարդակի, էլի, որ այդքան ցուցադրական, թե ինչքան մենք չգիտենք ինչն ինչոց է։ Ու այստեղ ես պիտի առնվազն երկու մեջբերում անեմ, մեկը Տիգրան Խզմալյանի հետ կապված լրագրողի հարցերը, ասենք լրագրողը հարցնում ասում է, որ Մոսկովյան պայմանագրով հանձնվեցին, նախ զարմացա, որ Մոսկովյան պայմանագրով են հանձնվել Նախիջևանն ու Արցախը Ադրբեջանին, ու եղել է ռուս-թուրքական մաքուր պայմանավորվածություն, հետո հանկարծ հարց է տալիս, ասում է, բայց ժամանակ արևմուտքը ինչի չեկավ մեզ օգնության։ Ես իսկապես չգիտեմ այստեղ ինչ կարելի է անել։ Ու ամենավատը գիտեք որն է, որ այս լրագրողները, այ նրանց հետևորդները, նրանց լայքողները ամեն Աստծու օր թիրախավորում են կրթվելը նորաձև է Արշավին։ Եվ գիտեք ինչու են թիրախավորում։ Մի բանի համար, որ դա Աննա Հակոբյանն է կազմակերպում։ Դա պրոյեկտ է։ Հասկանում եք։ Ասենք օրինակ, այն ժամանակ, երբ որ դեռ շատ քաղաքացիներ տեղյակ չէին, թե ջահերովի երթը ով է կազմակերպում, գնում էին, որովհետև զգացմունքային մասը շատ կարևոր էր, ու շատերին նաև ինչի՞ չէ, լավ պրոյեկտ կարող էր լինել։ Մինչև սկսվեց դա քաղաքականացվել։ Եվ ես այդ ժամանակներն էի դեռ ասում, որ եթե մի լավ պրոյեկտ պատկանում է որևիցե կուսակցության, դա ինչ որ մի պահի դուրս է գալու վերահսկողությունից, այլ բանի ծառայի։ Օրինակ հիմա կրթվելը նորաձև է Արշավը կազմակերպում Աննա Հակոբյանը, ու ես երկու անգամ եղել եմ հանդիպումներին, 3 անգամ եղել եմ հանդիպումներին, 3 անգամ էլ տեսել եմ, որ շատ ավելի ողջունվում է, երբ այլ քաղաքական հայացքների տեր մարդիկ են ներկա գտնվում։ Ու առավել ևս, որ դա ԿՊ-ն չի կազմակերպում, որովհետև Ջոնսոն ջան, դու մտի եթեր, հարգելիս, ես հիմա խոսում եմ ապրիլ 24-ից, բայց դու մտի եթեր, մենք կրթվելու կրթությունից ենք խոսելու ու քո մոտեցումները այսօրվա իրականության առհասարակ քո առաջարկները են, ինչ որ մենք խոսում էինք քիչ առաջ մեսենջերով։ Դու ինչ որ մի բան Facebook-ում գրի հիմա, մեկնաբանություն թող եթերի տակ, ես քեզ միացնեմ, լավ։
Մոտավորապես, հա, ու երկրորդ խնդիրը, որ հայտնագործվեց, պարզվում է, լրագրողները տեղյակ չէին, որ հայոց ցեղասպանության թեման դիվանագիտության դաշտում, արտաքին դիվանագիտության ոլորտում օրակարգային չի եղել երբեք։ Օրակարգ որպես չի եղել։ Չէ, դա եղել է ներքին կարող է օրակարգ, ներքին ռազմավարություն, բայց երբեք չի եղել դա արտաքին ռազմավարության ծրագրում։ Մի պահի միայն Ռոբերտ Քոչարյանն է միացրել, դա ինչը շատ մեծ վնաս է տվել մեզ ու Թուրքիային տվել է հնարավորություն խառնվել Արցախի թեմաներին, ընդհանուր միջև Մեղրիի միջազգի հետ կապված, այսպես կոչված։ Վնասել է մի խոսքով, որովհետև տեսեք, արտաքին օրակարգային հարցեր կարող են լինել այն հարցերը, որոնց շուրջ Հայաստանը քննարկումների մեջ է պատրաստ մտնի, հասկանում եք, քննարկումների մեջ։ Իսկ քննարկումները իրենց հետ ես հասկանում եմ, որ հիմա եթե ես ասեմ փող զիջում, այս բառերը կարող է բացասական երանգ տան, բայց ես դրական իմաստով եմ հիմա օգտագործելու, ասենք քննարկումները գնում են փողզիջումային տարբերակով, այսինքն գտնելով ընդհանուր շահեր։ Օրինակ, հիմա մենք աշխարհին առաջարկում ենք խաղաղության խաչմերուկ, չէ՞։ Աշխարհը պիտի հասկանա իր օգուտը որն է այդտեղ, ու իրեն պիտի ցույց տաս իր օգուտը որն է։ Օրինակ, այդ խաղաղության խաչմերուկի մեջ ներգրաված է նաև Ադրբեջանով անցնող ճանապարհներ եւ այլն։ Հասկանում եք ինչի համար է դա, որպեսզի չասեն, էսի միանգամից սենց ուզում է ինքը սենց ու սկսեն խոչընդոտել։ Այսինքն իրավիճակներ են, թեմաներ են, որոնք փոխադարձաբար քննարկման բան կարող են դառնալ, փոխադարձ շահեր գտնելու եւ այլն։ Իսկ բանը չի կարող հիմա ես Ջոնսոն, ես քեզ ուղարկում եմ հրավեր։ Դու միանաս ու այստեղ ինչ է տեղի ունենում հանկարծ ասում է 1965 թվականից բանը զարմանում է ասում է օրակարգերը ես նայել եմ ասում է լրագրողն է ասում իր ասելով ինքը տեղյակ է 1965 թվականին խորհրդային միության արտաքին օրակարգից որտեղ ցեղասպանությունը տեղագծել ասենք այսքան պրիմիտիվ չի կարելի լինել չի կարելի այսքան անգրագետ չի կարելի լինել կներեք գետ հենց չեմ ուզում ասել գիտեք ինչ Ջոնսոն կներեք ժողովուրդ ջան Ջոնսոն ես քեզ արդեն ուղարկել եմ հենց նոր ուղարկեցի տեսա քեզ ու ուղարկեցի դու կարող ես էլ ոչինչ չգրել հիմա քո մոտ պիտի ցույց տա որ ես քեզ հրավիրում եմ եթերի եթե ցույց է տալիս հաստատել կոճակը սեղմի ու միացիր հարգելիս ժողովուրդ ջան հազար ներողություն եմ խնդրում մի հատ հասկանանք ինչ է ստացվում Ջոնսոնի մոտ Աղաբաբյան Նյուդալոս չստացվեց հիմա միատել ենք փորձում հիմա ես քեզ էլի գտնեմ ահա միատել ենք փորձում հիմա քեզ մոտ ինչ որ բան ցույց տալիս է չէ փորձիր ահա Իրոք հանրատեմ միատել միացնեմ ահա Քեզ մոտ ինչ որ բան հիմա պիտի ցույց տա որը նշանակում է որ քեզ հրավիրում եմ եթերի Եթե առանձին լուսամուտով չի բերում այս ներքևը էկրանի ներքևը Սենց երկու հատ մարդու կա նկարած դրանց վրա հիմա պիտի բան ցույց տա սխմեք վրա ենք ստացվի Հարց է տալիս Բա երբ է օրինականի չէ պիտի գա մի հատ դե եթերից դուրս արի նորից մտի հարգելիս մի հատ դուրս արի նորից մտի որովհետև ուզում եմ որ մենք անպայման այսօր եթե չստացվի ոչինչ կփորձենք վաղը նման քննարկում կազմակերպել բայց հիմա փորձենք արի այստեղից անջատը հիմա դու դուրս արի եթերից ու մի հատ էլ մտի ու մի բան գրի հենց մտնես մի բան գրի մի խոսքով Սա
Խայտարակություն է, որովհետև այդ եթերները նայումա ոչ միայն մեր հասարակությունը, այլ բնականաբար առավել եւս նման օրվա հետ կապված մեր թշնամիները ինչքան ուշադիր են նայում ու դու պատրաստված չլինես գոնե Վիկի հանրագիտարանի մակարդակով պատրաստված չլինես ու գաս այդտեղ հարցեր տաց, որոնց որոնց չգիտեմ ոնց ասեմ, ինչ ես դու լուսաբանում, ինչ էիր փորձում լուսաբանել, էլի։ Ահա, պիտի որ ստացվի հիմա։ Ահա, ոնց որ բացում է, հեսա կբացի էկրանը։ Դու ուղարկեցիր արդեն, հասկանում ես, ես պիտի ուղարկեի, դու ուղարկեցիր։ Եվ ես ընդունել եմ արդեն, հիմա պիտի էկրանը բացի։ Որտեղ ստեղած է Հա, ինձ չի ստացվում։ քեզ լսում ենք արդեն, մնում է տեսնենք։ Բայց Մենք ես չեմ տեսնում, բարի երեկո։ բարի երեկո։ Կամերան միացրած չի, ինչի։ Չէ, ինչու կամերան էլ միացրած է, բայց ես չգիտեմ ինտերնետ կապից է թե ինչից է։ Հնարավոր է Լավ, լինի, կապից երբեմն նման բաներ լինում է, հարգելուս։ երևի անձրև է գալիս, այդպես պատճառն է։ Այդպես մեկ էլ ֆուտբոլը պարտվելուց ենք ասում ենք, որ բանը անձրև չկար կհաղթեինք։ Ֆուտբոլը Ամեն ինչը Ահա, ինչ որ բաներ է կատարվում։ հա, եկավ ոնց որ։ Հիմա ձերը չունեմ, ձեր նկարը, ձեր պատկերը չունեմ։ Երևի կապերից է, հիմա կընկնի տեղը, մենակ մարդկանց հարցնենք, ժողովուրդ ջան, տեսնում եք դուք մեզ երկուսիս։ Ով ումա տեսնում լավ էսպես հարցնենք, էլի, հա։ Մի հատ կգրենք մեկնաբանություններում, ժողովուրդ ջան, երևում ենք երկուսս էլ, թե չէ։ Գնեմ ես տեսնում ես դու։ Բացվեց երկուսից էլ տեսնում եք, մեզ տեսնում են, մենք իրար դեռ չենք տեսնում, հուսամ կտեսնենք, բայց մարդիկ ոնց որ չէ տեսնում են։ Արի լավ, զրուցենք մինչև երևի կկարգավորվի ընթացած։ Եղա։ Ջոնսոն Աղաբաբյանն է մեր հյուրը, ժողովուրդ ջան, ու առհասարակ ես հիմա ունեմ մի նպատակ, որը առաջիկայում ավելի պրոֆեսիոնալ բանի կվերածենք, լսենք քաղաքացիների, հատկապես այնպիսի քաղաքացիների, ովքեր որ վերադարձել են Հայաստան եւ ցանկանում են Հայաստանում որոշակի գործունեություն ծավալել ու վստահաբար կունենան փորձ իրենց երկրի, կունենան առաջարկները որքանով ընդունելի կլինեն, որքանով չէ, կարող են քննարկել այդ առաջարկները, կարող ենք համաձայնել կամ չհամաձայնել, բայց ամեն դեպքում մենք պիտի ելակետային ընդունենք պետության ամրացումը, մեր ցանկությունը, որ օգտակար լինենք պետությանը, օգտակար լինենք առանց քաղաքական իմաստի կառավարիչներին, որոշակի առաջարկություններով ու ամեն անգամ կունենանք հյուրեր։ Նու, հետագայում ավելի էս ամեն ինչը պրոֆեսիոնալ կլինի։ Իսկ այս պարագայում պարզապես ես ու Ջոնսոնը զրուցում ենք կրթության որակի մասին, եթե չեմ սխալվում, ուսուցիչ ես եղել, չէ՞ Ջոնսոն։ Ոչ, չէ, ուսուցիչ չեմ եղել, ես գործարար եմ եղել ավելի շուտ եւ աշխատել ենք մեծ կազմակերպություններում, հոլդինգներում եւ հիմա փորձը, այսինքն պրակտիկ փորձն ենք փոխանցում մեր ուսանողներին։ Ահա։ Հայաստանի Հանրապետությունում եք ապրում հիմա։ Այո, իհարկե։ Իրանի Իսլամական Հանրապետությունից եք տեղափոխվել։ Այո, ես Իրանից եմ տեղափոխվել։ Ծնվել, մեծացել եք Իրանում։ Մեծացել ենք, սովորել ենք, կրթվել ենք եւ բոլորը Իրանում, բայց Հայաստանի հետ կապը միշտ եղել է, միշտ մշտական եղել, այնպես ասած միշտ Հայաստանի մեջ ապրել ենք, Հայաստանն էլ մեզ մեջ ապրեցրել ենք, այդպես ասեմ։ Հասկանալի է, շատ լավ։ Մենք խոսում ենք, որ Հայաստանում ինչ որ դժվար է զարգանում, հատկապես հասարակական կարծիքի վրա ազդելը ամենատարբեր կրթամշակութային ծրագրերով բավականին դանդաղ է գնում, եթե տեղից շարժվում է իհարկե։ Այ կխնդրեմ ես մասով քո դիտարկումները անես, որովհետև գիտեք, sense մի հատ արտահայտություն ունենք Ջոնսոն մեր մոտ։ Այո։ Որ ինչ որ մի բան կառուցում ենք, սարքում ենք կամ ստեղծում ենք, ինչ որ մեկին ով մինչ այդ չի տեսել ինչ ենք անում,
խնդրում ենք որ մի հատ ինքը գա նայ, անկախ նրանից մասնագետա թե չէ, որ ասում ենք խամ աչք է, էլի, մի հատ խամ աչքով նայ։ Ահա, խամ Հիմա, աչքով, ահա։ ահա, Խամն է դեպարքերեն հիմա դու բառը, եկել ես խամ Հայաստան, այսինքն, այո, ոչ թե հյուր, այլ ապրելու։ այո, իհարկե։ Ու ասենք օրինակ, ինչ ոլորտներում ինչ ես նկատում, ինչ ես, այդ նույն խամ աչքի տեսանկյունից, էլի, ինչն է, որ քեզ ամենաշատը տեսանելի է, թե դրական, թե բացասական իմաստով ընդ որում, տարբերություն չկա։ Ես մերսի հարցի համար շնորհակալ եմ։ Ես այսպես մեկնաբանեմ։ Տեսեք, նպատակն այն է, որ եթե ապրում ենք որպես քաղաքացի, որպես ազգությամբ մեկ երկրի մեջ, բնականաբար այդ երկիրը հայրենասիրությունը դա արդեն քեզ մեջ ծնված է եւ զարգացած է եւ դրանով ապրում ես առօրյայի մեջ։ Շատ լավ։ Միջև այստեղ բոլորս նույն, ասենք, այդպես պատկեր ունենք։ Եվ մենք քանի որ սիրում ենք, հայրենասիրությունը գալիս է հայրենիքի ապագան սիրելով։ Հայրենիքի ներկան ինչ որ անցյալի ներդրումը եւ հասած այստեղ բոլորս դրան արդեն վայելում ենք։ Իսկ ապագան սիրելու համար պետք է ուրեմն Հայաստանի հայրենասիրությունը լինում է ապագա, Հայաստանի ապագան սիրել, որ հիմա ստեղծենք, որ ապագայում վայելենք, այդպես ասած։ Ապագան կասենք 20-50 թվականը, չէ՞։ Հիմա սրա համար մեզի ինչ է պետք, մեզ համար գիտակցություն է պետք, իմանալ է պետք, ինչպես պետք է անենք, որ այն ցանկալի ապագան մենք ունենանք, ցանկալի ապագա։ Այսինքն պետք է մի հատ գրենք, թղթին տանք ինչ ենք ուզում։ Ով ենք ինչպես ենք ցանկալի ապագան մեզ համար ոնց է մեր հնարավորությունները, որպեսզի ավելի իրատես լինենք, էլի այդ իմաստով։ Ճիշտ է, մենք չպետք է պատկերացնենք, թե ապագան լինի հավանաբար ապագա, լինի հնարավոր ապագա կամ այսպես ասած պատահաբար ապագա, այլ ոչ թե դրանք լինեն, այլ լինի այն ցանկալին, որ մենք ենք ուզում եւ ինքն էլ կգա, կոնկրետ նպատակ։ 2025-ը կփոխվի կլինի 2030, 2040 եւ 2050-ին բոլորս Աստված մեզ կյանք տա տեսնենք։ Եվ այն պետք է իմանալ, որ մենք որտեղ ենք գտնվում, ինչ կետի մեջ ենք եւ ինչ ճանապարհով պետք է հասնենք այնտեղ, որ մեզ համար ցանկալի է։ Բնականաբար դրա հիմքը դառնում է գիտություն, կրթություն, իմանալ եւ առավել եւս տիրապետել այն ամեն ինչին, որոնք քեզ կնպաստի քո նպատակներին հասնելու համար։ Այո, որ վաղվա մասին է։ Այո, այդ անտառից անցնելու համար մեզի ինչ զենքեր է պետք ունենանք մեզ։ Սա փոխաբերական իմաստով եմ ասում, որ այդ դժվար անտառի մեջ պետք է մեզ հետ զրահավորվենք այ փայտով, այլ հրացանով, այլ գնդացիրով եւ որ ցանկացած բարագայթ ունենանք այդ գիտությամբ։ Այո, հիմա դրանք փոխարինենք գիտության։ Ես իմիջայլոց շատ սիրուն հնչեց ու ասես մտավ մեխի նման ուղեղից մեջ սիրել ապագան։ Իսկապես մտնում ուղեղը, բայց արդյոք այդտեղ ոչ մի բան չի խառնվում իրար, որովհետև տես անցյալը ասում ենք բան անենք, անցյալի արգասիքը այսօրն է։ Մեր այսօրն է, չէ՞։ Անցյալը մեզ բերել է այսօրվան։ Հիմա մենք պիտի սիրենք ապագան, որպեսզի կարողանանք գնալ այնպեսի մի հատ այսօրվա, որը պիտի կլինի ավելի կատարյալ, քան այսօրն է։ Չէ՞, մոտավորապես այսպես է։ Այո, ոնց այդպես։ Տեսեք, այսօրը բայց արդյոք այդ ապագան չի կարող, բայց արդյոք չենք կարող մենք անցյալը, մեր անցյալը, որը շատ խախտված է իմիջայլոց, ու շատ sense անտեղյակ ենք դրանից, կամ օրինակ կայսրությունների կողմից է մատուցվել, թե մեր անցյալը ինչպիսինն է եղել, չէ՞։ Ասենք մենք ինքներս մեր անցյալը մի հատ չպիտի լավ ուսումնասիրենք, որ կարողանանք հասկանալ մենք ով ենք, որովհետև մարդը կամ հասարակությունը այն է, ինչ որ ապրել է իր ընթացքում, չէ՞։ Մենք առհասարակ ով ենք, հա, եւ ինչ հնարավորություն է, որպեսզի տես Սերբաստիանցը մի լավ խոսք ունի, ասում է անցյալը դիտաշտարակ է ապագայի համար։ Անցյալը ապագա չի, բայց անցյալը դիտաշտարակ է ապագայի համար։ Անցյալը լավ իմանալով դու կարող ես հյուսել ապագա, իսկապես ապագա։ Այ այստեղ իրար չեն հակասում սրանք, ոնց ես կարծում։
Տեսեք, ես եմ որ ասում եք անցյալը դիտակետ է ապագայի համար, այդքան էլ կարելի է համաձայն չլինել, դա հարաբերական է եւ ինչու, որովհետեւ այսօր որ մենք իրար հետ խոսում ենք, ոչ մի անցյալում այսօր չի եղել եւ այսօրվա իրադրությունները չեն եղել, որ պատկերացում լինի։ Ուրեմն ամեն ինչը մեզ համար նորություն է, ամեն ինչը նոր է գալու, բայց դրա համար որ մենք ապագան հետազոտենք, ապագայի հետազոտություն ունենալ, այլ չենք կարող նրան կանխատեսել, բայց կարող ենք նրա համար պատրաստ լինել։ Պատրաստ լինենք, այսինքն ինչպես մեր թրենդները նայելով։ Թրենդը հիմա մենք հայերեն կասենք այն ընթացք, որ ընթանում է եւ գնում է առաջ։ Հիմա այդպես եթե թարգմանենք թրենդ բառը, մեր վարքագծի մեջ չէ որ ինքը օրինակ ինչպեսին մենք տեսնում 2030 թվականին, օրինակ հասարակ 1000 ներողություն եմ խնդրում, ես իհարկե ընդհանուր առմամբ համաձայն եմ քեզ հետ, ես պարզապես ուզում եմ իմ կարծիքով որոշ դեպքերում ամեն դեպքում ազդում է դա։ Օրինակ 2030 թվականին, քանի որ այսօր ապրիլի 25-ն է եւ երեք մենք 110-ամյա տարելիցին ենք գնահատել եւ խոնարհվում ենք զոհերի հիշատակի առաջ, ծաղիկներ ենք խոնարհում, այ օրինակ ու շատ ինքը նեգատիվ բաներ ունեցավ, երանգներ ունեցավ, որովհետեւ հասարակության մեջ ամենատարբեր հակասական կարծիքները կան ու այդ հակասական կարծիքներն էլ բխում է հենց անցյալում թույլ տված որոշակի սխալներից չզբաղվելով, բանով գրագիտությամբ չընթերցելով, ուսումնասիրություններ չանելով, հասարակության հետ չաշխատելով եւ այլն եւ այսպես շարունակ կամ ասենք նույն սովետական միության ժամանակ ռուսները ասում են դե գիտեք սրա համար են ձեզ ցեղասպանել, մի խոսքով թուրքը վատնա դրա համար են ձեզ ցեղասպանել, վերջել ավելորդ հարցեր չտակ այստեղ, ասենք այսպեսի մատուցումներ են եղել ու որոշակիորեն ընկալում է ցեղասպանության հետ կապված 1000 ներողություն եմ խնդրում ես այլ իմաստով եմ օգտագործում բայց կոպիտ բառ պետք է օգտագործել դեգրադացվել է հիմա 2030 թվին մենք ինչպես ենք պատկերացնում Ծիծեռնակաբերդ այցելությունը ինչպես ենք պատկերացնում սա եթե մենք լավ ուսումնասիրած լինենք ցեղասպանությունը, որը ամենօրյա ուսումնասիրելու բան է, ինքը ժամկետ չունի։ Ես այսօր կներես, որ մի փոքր երկարացնում եմ, Ջոնսոն, բանա, հաղորդման շրջանակներում էլ ասացի, օրինակ, աշխարհին պարզա ու ընդունելի հրեաների հոլոկոստը 70 տարի առաջ տեղի ունեցած ավելի քան 70 տարի առաջ։ Բայց մինչև այսօր հոլոկոստը ուսումնասիրող ինստիտուտներ կան։ Ու նրանք դեռ զարգացման ճանապարհին են, նենց էլ չի, որ արդեն ամեն ինչ արել վերջ։ Այսինքն անընդհատ բացում ու մարդկությանը, այսինքն իրենք արդեն սկսել են օգտագործել իրենց հոլոկոստը իրենց պետության շահերի օգտին։ Հիմա մենք միայն այն բանի համար, որ օրինակ երկրի ղեկավարը Շվեյցարիայում հայտնի հանդիպման ժամանակ ասաց մենք պիտի ուսումնասիրենք առասարակ ինչ է եղել, ոնց է եղել այս համատեքստում միտք արտահայտես, դուրս եկան, նա ուրացավ եւ այլն։ Այսպիսի բաներ եղան, ես իհարկե չեմ ուզում քաղաքական դաշտ մտնենք, բայց այնուամենայնիվ ցանկացած իրադարձություն հենց քաղաքականության արգասիկ է։ Ասենք մենք հասարակությունը, քաղաքացիները կամ օրինակ հեռուստատեսությունները, կրթամշակութային տարբեր ծրագրեր, հասարակական կազմակերպությունները, ԿԳՄՍ նախարարությունը ինչ է կարելի է որ անի, որպեսզի 2030 թվին մեր այցելությունը Ծիծեռնակաբերդ բանով մշակույթի ու կուլտուրայի առումով տարբերվի 2020 թվի կամ 25 թվականի այցելածից։ Շատ բարի, դու այդպես ասած մեկ լեկցիա կարդացիր, թե ինչ պատկերացում կա, շատ ճիշտ բան ասեցիր։ Տես ես այսպես եմ նայում, որ ցեղասպանությունը հայ ժողովրդի իր ինքնության մեջ է։ Կատարվել է մեկ երևույթ, բացասական ահավոր մարդկային, հակամարտկային երևույթ, եւ դա մենք տուժողն ենք եղել։ Հիմա այդ տուժողը պետք է կարողանա այդ տուժվածությունը ճիշտ ներկայացնի եւ ճիշտ իրագործի դա, որ դա իր համար լինի նաեւ դրական կետ, դա լինի opportunity, լինի առավելություն, որ մենք այս իրավիճակից դուրս գալի համար մենք համար պետք է պահանջում ենք այս եւ դրանք որոնք են
օրինակ առաջին հերթին Հայաստանը պետք է ճանապարհ ունենա դեպի ծով։ Մենք պետք է մեր հարևան երկրի հետ լեզու գտնենք, հասնենք դրան։ Մենք պետք է ունենանք ազատ շուկա մտնելու, ազատ շուկան, այսինքն միջերկրական իմաստով եմ ասում։ Պատկերացրեք, պետք է լինի ոչ թե այս աչքակողպիկ խաղը եւ ես չէի դու էիր լավ էր չէ կարելի ասել, այսպես ասած, ցավոտ երևույթներ չէ, սրանք պետք է ամենը հարթենք եւ ճիշտ առաջադրանքներ դնենք հարցի առաջը։ Ցեղասպանության հուշահամալիրը մենք միշտ գնալու ենք, անկախ նրանից, որ ինչ հարաբերության մեջ լինենք Թուրքիո հետ։ Ես չեմ ուզում քաղաքական թեմա բացեմ, բայց պատկերացնենք մեր հարցերը պետք է լինի այնպես, որ մեր երկրի ինքնիշխանությունը ճանաչելով, ոչ թե ագրեսիվ մեզ հետ վարվելով, մեզի ճնշել, որ մեր արդար իրավունքը չպահանջենք։ Եվ դա լինում է մեր վարքագծից, մեր, այսպես ասած, կարելի ասել, իմացությունից, դիվանագիտական իմացությունից, թե ագրեսիվ դիվանագիտություն ենք վարում, պաշտպանողական ենք վարում, թե պահպանողական ենք վարում, թե մրցակցային ենք վարում, որ մեկ երևույթի մեջ ենք։ Ես կարծում եմ մենք ամեն առավելություն ունենք, մենք ագրեսիվ դիվանագիտություն վարել, որտեղ ամեն հարցերը մեր կողմն է, բոլոր դրական opportunity-ները, ոնց ենք ասում, առավելությունները մեր կողմն է։ Եվ դա մենք պետք է ինչպես դրանք շարենք, որ ճիշտ օգտագործենք, դա արդեն լինում է մեր իմացության, կրթության եւ գիտության հարցը, թե հարցերը ինչպես ենք շարադրում եւ կարողանանք դա առավելագույնս օգտագործենք հանուն այն 20-50 թվականին ունենաս դու գիտահեն տնտեսություն, տարածաշրջանի ստացվում է այսպես, Ջոնսոն, այդպես, ստացվում է, որ մենք ունենք այսօր հնարավորություն ագրեսիվ քաղաքականություն վարելու, անկախ նրանից, ես դրա կողմնակիցն եմ թե չէ, դա դեռ դնենք մի կողմ։ Համաձայն եմ մեկնաբանության հետ ու ինքը գոյություն ունենալու իրավունք ունի, բայց այսպեսի մի բան կա։ Տեսեք, մի կողմից ասում ենք, որ մենք ունենք հնարավորություն ագրեսիվ դիվանագիտություն վարելու, մյուս կողմից հասկանում ենք, որ մենք հսկայական ներդրում պիտի անենք մեր գիտական մտքի զարգացման վրա։ 100%, այո։ Այսինքն, իսկ ավելի ճիշտ չի, որ այսօրվա դրությամբ մի փոքր ավելի մեղմ քաղաքականություն վարենք, առայժմ ըմբռնելով, թե որտեղ է Հայաստանի Հանրապետության շահը անդոր ապահովելու, որովհետև միայն անդորն է, խաղաղ ընթացքն է, որտեղ որ հնարավոր է զարգացնել գիտական միտք, կրթություն, գիտություն, տեխնոլոգիաներ, բիզնես եւ այլն։ Իհարկե ամեն տարի այցելելով ու միշտ այցելելով ու զուգահեռ անգամ ես ասեմ ավելին, ես զարմանում եմ մեր մտավորական իրենց հռչակած որոշների վրա, ովքեր մինչև այսօր չեն կարողանում առաջարկել կամ չեն մտածել, որ կարելի է առաջարկել որևիցե մի մշակութային ծրագիր, որը որ հենց կլինի ամենամյա հենց ցեղասպանության հետ կապված հենց էլ միջազգային։ Ամեն դեպքում սա թողնենք մի կողմ, եթե իրանք չեն մտածել, մի օր մենք կնստենք կմտածենք, ինչ պակաս մտավորական ենք։ Բայց այսօր արդյոք ժամանակը չի ատամները սեղմելու շատ կոպիտ քայլերի չգնալու, որովհետև ակցիանի մեջ ենք առայժմ, ցավոք սրտի։ Մենք հիմա իմ կարծիքով բան ենք լինում, փոխակերպվում ենք։ Մենք փորձում ենք այս ակցիանային վիճակից մի բան դուրս գալ, շունչ քաշել, մի հատ ամեն ինչ դնել իր տեղը, դնել գծերին, ինչպես ասում են, սկսի ընթանալ, գումարած դրան, մենք ամբողջ հայ ժողովրդով, աշխարհով սփռված հայ ժողովրդով, որոշակի տեխնիկական կանոններ պիտի մշակենք, մեր ապրելաձևի մեջ ներմուծենք, եւ դրանք կլինեն այն վստահության փոքրիկ կետերը, որ մենք կարող ենք մեծատառերով, կարող ենք մեծատառերով ու նոր ինչ որ մի պահից կարողանանք արդեն ինչու ոչ անգամ անդոր խախտել, եթե հարկ լինի։ Ճիշտ է, գնել, ես մի հատ ուղում կատարեմ, ոչ թե ուղում, այլ մեկ նորեն բացատրեմ այս հարցը, որ ասում եմ ագրեսիվ քաղաքականություն, դա չի նշանակում ռազմական կամ այսպես ասած, հա, այսինքն, քանի որ մեր առավելությունները մեր ձեռքում, positive points-ները մեր ձեռքում շատ կան, բնականաբար մենք իրավացի ենք։ Եվ սրանք է կարևոր, որ այն որ ճիշտ եք ասում, եթե մենք
բնականաբար պետք է ունենանք մենք անվտանգային 100%-անոց մեկ իրավիճակ, Կներես, անվտանգային եւ ես գիտես ինչի օրինակով եմ ուզում ասել, որպեսզի ավելի ըմբռնելի լինի։ Օրինակ նույն Թուրքիայի օրինակները կարող ենք բերել։ Օսմանյան կայսրությունից հետո, երբ որ ինքը վերածվեց Թուրքիայի հանրապետության, նա հասկացավ, որ հիմա մի փոքր հետնահանջ ապրելու շրջանն է, բայց այդ հետնահանջը ոչ թե խոսքը զիջումների, չգիտեմ, թուլանալու, տկարություն ցուցաբերելու մասին է, այլ վերափոխվելու մասին է, ու այդ ընթացքը պիտի ապահովի միայն խաղաղ ճանապարհով։ Իհարկե, հետո նաև երևի դա էր պատճառը, որ երկրորդ համաշխարհային պատերազմին ինքը շատ կամուկացի մեջ էր Թուրքիան։ Շատ կամուկացի մեջ էր։ Ու եթե ուսումնասիրում ենք երկրորդ համաշխարհայինում ինձ թվում, իրենք կարողացան հիանալի դրսևորել իրենց, որպեսզի այն ինչպես հայկական խոսքն է ասում, ոչ միսը վառվի, ոչ բանը շիշը։ Հետո օրինակ իսկ ավելի թարմ օրինակներից ես իհարկե օսմանագետ չեմ, թուրքագետ չեմ, բայց այն ինչ որ կարողացել եմ ըմբռնել, ուսումնասիրելով։ Օրինակ Գյուլի շրջանում, Աբդուլլա Գյուլի շրջանում Թուրքիան ավելի հենց ժողովրդավար էր, ինքը հենց հանրապետության մոտիվներով էր գնում, բայց այդ ընթացքում հենց զարգացրեց իր միտքը, իր ունակությունները, ընդունակությունները եւ այսօրվա դրությամբ տվեց տեղ Էրդողանին բավականին կոպիտ երբեմն բավականին կոպիտ լինել միջազգային հարաբերություններում։ Իմ կարծիքն է դա։ Օրինակ, երբ որ Թուրքիայում մենք 44 օրյային շատ էինք, չէ՞, խոսում բայրակթարներից, չհասկանալով, որ ապրիորի կերպով գովազդում ենք դա եւս մեր չիմացության արդյունքն է։ Ցավալի փաստ է, մենք 5000 տարեկան ժողովուրդ ենք, 5000 տարի չի եղել հավորամյակ, որ առնվազն 2-3 պատերազմ անցկացրած չլինենք, բայց մինչև հիմի պատերազմից գլուխ չենք անում։ Չենք հասկանում որտեղ ենք մենք օգնում թշնամուն, որտեղ բանան։ Հիմա տեսեք, այդ ընթացքում այնտեղ մեծահարուստի երեխան ասում էր ես ուզում եմ գնամ գիտությունով զբաղվեմ։ Գնում էր, սովորում էր ու գալիս էր ստեղծում էր բայրակթարը։ Մեզ մոտ մեծահարուստների երեխաները մի քիչ թույլ տվեք ասել, մի քիչ ավելի լկստված են մեծացել։ Օգտվել են այլ հաճույքների ու ասեմ ավելին, գիրք կարդացող երեխային էլ կարող էին նեղել ու անուն դնել։ Հիմա ունենք այս իրականությունը, ունենք իրականություն, որտեղ որ լրագրողը կարող է չիմանալ Մոսկվայի պայմանագիրը որն է, բայց ցեղասպանության հետ կապված հարց որոշի տալ։ Ասենք այսպիսի դեգրադացված հասարակություն իրավիճակ։ Ես կարծում եմ, այստեղ որքան էլ մենք կարող ենք մեր թերությունները իհարկե ամենայն անկեղծությամբ դնել թղթին եւ դա անհրաժեշտ է, բայց մյուս կողմից պետքա զուգահեռ նաեւ դնել իսկ ինչ անել եւ երկրորդ հարցը ինչպես անել, որը երևի թե ամենակարևորն է։ Հիմա Հայաստանում դու որ շփվում ես, հիմա արդեն գիտես ուրիշ բան է, երբ որ այցելում ես Հայաստան, ուրիշ բան է, որ դու ապրում ես հիմա այստեղ, չէ՞։ Այ հիմա ըստ քեզ մենք ունենք ինչպես անելու մտավոր ներուժը մեր իրականության մեջ, չէ՞։ Աշխատանքները շատ են այդ ուղղությամբ, թե ուրիշ ինչ առաջարկներ կլինեն։ Գնա, գիտես ճիշտ նույն այս նախադասությունն ասեցիր։ Մենք ունենք խնդրեմը, նաև ունենք չափավոր փողը եւ ունենք ցանկալի իրավիճակ, որ ուզում ենք հասնենք։ Այսինքն գիտակցում ենք խնդրեմը, ունենք դրան լուծելու միջոցը, բայց այդ տարածությունը, որը խնդրեմն է եւ գործադրությունն է, այդ տարածության մեջ խնդիր ունենք մենք։ Այսինքն execution, այսինքն գործադրության մեջ հարց ունենք։ Այսինքն խնդրեմը կա, գործարարն էլ կա, այդ ընթացքի մեջ։ Այստեղ պետք է գործի մենտալիտը, այստեղ պետք է գործի ինչպիսի գործ անել։ Արդյոք ես անում եմ ցանկացած գործ ինձ համար առիթ է շահագործելու եւ ինձի այսինքն ինձի բարձրացնելու, թե ազնիվ աշխատելու եւ լավ գործ անելու։ Այս երկու մենտալիտի հարցն ունենք։ Այսինքն մենք նորեն, այսպես ասած, պետք է ունենանք անկեղծ ասած
մենք պետք է ունենանք ազգայնական մոտեցում մեր երկրի զարգացման համար, որով ազգայնական ենք շատ խիստ մեր երկրի զարգացման համար։ Իսկ բոլոր աշխարհի հետ կշփվենք շատ ժողովրդավար, շատ ավելի կուլտուրական եւ մեր առավելություն եւ մեր հարցերով եւ մեր պատմությամբ։ Ուրեմն այս է հարցը, որ հարցը վերադառնում է մեր մեջ թե մեր մենտալիտ ինչպես է աշխատում։ Ես գտնում եմ, որ այսինքն այդ ինչ որ ես եմ տեսել փորձից 2099-ից եմ ես Հայաստան եկել գնացել մոտ մի 50-55 անգամ Հայաստան եմ եկել գնացել գործի առիթներով եւ միջոցառումներով Իրան-Հայաստան տնտեսական եւ տարբեր հարցերի մեջ, որ մենք Հայաստանում, եթե դու չունենաս ազգային գաղափարախոսություն հանում քո երկրի զարգացման, ոչ թե քաղաքական այլ իմաստներով, այդպես ասենք, այդպես ֆաշիզմ եւ ռասիզմի մասին չի խոսքը, այլ ցանկացած գործ անես, որ դու քո բրենդը, հայկական բրենդը զարգանա աշխարհի մեջ։ Եվ դա մենակ կառավարության գործը չի։ Եվ որպեսզի տարընթերցում չլինի ազգային գաղափարախոսություն, թե պետական գաղափարախոսություն, թե մեկը մյուսով համեմատված։ Այստեղ տարբերությունը թող այսպես զգանք։ Ազգայինը ծառայում է պետականության հզորացման մեջ։ Ժողովուրդը քո ազգը քո պետությունն է եւ ազգի զարգացումը քո պետության զարգացումը։ Պետության զարգացումը գալիս է իր տնտեսական զարգացումից, բայց մյուս կողմից ազգի հավասարաչափ զարգացման միակ հովանավորը կարա լինի պետությունը, միայն պետությունը։ Դա այդ պետությունն էլ պետք է սնվի հենց իր ազգից։ Պատկերացնենք, պետությունը հովանավորում է համալսարաններում, այնտեղ խորը գիտություններ են զարգանում եւ այդ ուսանողներից, շրջանավարտներից օգտվում է նաեւ իր կառույցի մեջ։ Այսինքն մասնագիտությունը դառնա առաջնահերթություն, ոչ թե հանձնառությունը դառնա առաջնահերթություն։ Մասնագետ մարդը մենք էլի վերադարձանք կրթությանը։ Ինչից որ խոսում ենք։ Այո, կրթությունը ես գտնում եմ Հայաստանի ամենաառաջնայինն է։ Կրթությունը Հայաստանի ամենամեծ եւ այսպես ասած կարևոր երևույթն է։ Ինչպես կարելի է ասել, ասենք մանկավարժական համալսարանները ամենա կարևոր կենտրոններն են Հայաստանում, ըստ ինձի, որովհետեւ նրանք ազգ են դաստիարակում, նրանք սերունդներ են դաստիարակում, որ այնտեղ սերունդները գաղափարներով են զարգանում, գաղափարներով ազգի զարգացման, երկրի զարգացման մենտալիտով են զարգանում, որ ես ասում եմ I'm proud to be Armenian, ես հպարտ եմ, որ ես հայ եմ, ինչու ունեմ զարգացած երկիր, ունեմ 4000 տարվա պատմություն, ունեմ ամեն ինչի մեջ մի հատ խորացած երազանք վաղվա մասին։ Ինչպես։ Եվ ունեմ երազանք վաղվա մասին։ Այո, եւ ես կարծում եմ ես դերակատար եմ աշխարհի քաղաքակրթության մեջ դերակատար եմ եւ ես էլ նույն ժողովրդի զավակներն եմ, որ հիմա այսօր ապրում են։ Այսինքն սրա մեջ բոլորը ռեալ եւ ճշմարտություն է, սրա մեջ ոչ մեծամտություն է եւ ոչ այսպես չի եղել։ Մեր ցանկացած միտքը ճշմարտություն է։ Ինչու՞, որովհետեւ դրա մեջքին կա մի մեծ այսինքն ճանապարհ անցած ժողովրդի զավակ, բայց եթե չի իրականացվում, դա մեր հասարակության, չենք ասի մշակույթի մեղքն է, մշակույթը չէ, զարգացել է, մշակույթը դարերի ընթացքում եւ հասել է մեզ, բայց դա հասարակությունը չի նշանակում, որ այդ հասարակությունը որ այս 50 տարվա մեջ, ասենք 20-25-ից եւ 2000-ից 25 տարի էլ հետ գնալ, այս ժամանակաշրջանի հասարակությունը ապրել է այսպես։ Կարելի է 20-50-ի հասարակությունը շատ ավելի կուլտուրական լինի եւ շատ ավելի զարգացած մտքերով, բայց մշակույթը այսպես իրեն հովանավորում է։ Ուրեմն այդ մշակույթը պետք է ուսուցումով զարգանա, այսինքն առաջ ուսուցումով զարգանում է քո հասարակությունը զարգացնում է մշակույթը, այսինքն այնպես եւ բարձր մշակույթը զարգացնում է բարձր տնտեսություն։ Եվ բարձր տնտեսության մեջ նորեն առավել բարձր ուսում, բարձր կրթություն, այսինքն այդ ցիկլը անընդհատ բարձրանում է, ոչ թե տեղի վրա է պտտվում։ Հասկանալի է միտքը։ Հա, իհարկե։ Տես, ես կարծում ուսումը եւ կրթությունը։ Դա կուզի մեդիայով լինի, մեդիայով կրթվում է հասարակությունը, որոնք ձեռնահաց չեն համալսարանների։ Մեդիայի մասը լուրջ է։ Մեդիան ես գտնում եմ, որ մեդիայի 30%-ը պետք է թելադրված լինի հասարակական ուսուցման եւ զարգացման, այսինքն պարտավորություն պետք է լինի, ոչ թե կմահաճույք լինի։
Ժողովուրդը պետությունն է։ Ժողովուրդը պետությանն է պատկանում։ Պետությունը իր համար զարգացում առաջնահերթ է։ Պետության ներկայացիչը լինում է կառավարությունը։ Կառավարությունը հրամայում է, որ պետք է ձեր 30% հեռուստաալիքները ծառայեն հասարակության զարգացման համար։ Հանրակրթական մշակութային ծրագրերի մասն է։ Հրաման է դա, ոչ թե գնելիք կմահաճույքն է, ոնց ուզի եթեր մտնի, ինչ ուզի անի, ոչ թե այդպես չի։ Պիտի չեն ասում, դրա մեջ կա բռնապետություն, դրա մեջ կա ազգային եւ հասարակական շահերի ուրեմն տնօրինում, դա է իմաստը։ Տես Ջոնսոն, հիմա ես քեզ ասեմ, որ բոլոր հեռուստաալիքները ունեն, նու տարբեր տոկոսային բանով պարտականություն, բայց այսպես թե այնպես իրենք ունեն դա։ Ունեն մշակութային, օրը քանի րոպե պիտի մշակութային լինի, քանի րոպե էս են։ Բայց էդի որ կա, բայց դրա վերահսկողը նախ վերահսկողը չի կարա լինի կառավարությունը, դա արդեն կվերածվի յուրատեսակ պրոպագանդիստական գործողության, որը մի քիչ ժողովրդավարական կանոններին հակասում է։ Այ կարելի է ինչ որ դա նույնպես դնել, օրինակ հանրային խորհրդաձևավորվել։ Այո, անունը դնենք հիմա հանրային խորհուրդ, դե կառավարությանը ինչ որ մի բան անկախ մարդկանցից, անկախ բանից էլի հասարակական կազմակերպություններից հավաքագրվի ու իրենք թող ուսումնասիրություններ անեն ու վերահսկեն ու անգամ ծրագիրը, երբ որ նոր պրոյեկտ պիտի առաջարկվի, դա իրենց մոտով անցնի, իրենք հաստատեն կամ մերժեն, կամ շտկումներ անեն միասին։ Ստեղծագործական ինչ որ համընդհանուր խումբ երևի պիտի ստեղծվի, որ դա հնարավոր լինի, որովհետև գիտես ոնց է, ցավոք սրտի, ես մի թերություններ մենք ունենք։ Երբ որ մի նոր առաջարկ է լինում, մենք շատ արագ մտածում ենք, ինչպես կարելի է շրջանցել այդ պարտականությունը։ Մենք իրավահպատակ քաղաքացի չենք, ցավոք սրտի, դեռ նոր ենք այդ գնել, այդ ինչից է գալիս, հենց այդ վերջից քո նախադասությունը, որ ինչու պետք է մտածենք, շրջանցենք, այսինքն դա մի տեսակ դաստիարակությունն է այդպեսին եղել։ Դաստիարակությունը այդպեսին է եղել։ Երբ է այդպես մնալու, դա զարգացում է պետք։ Ահա։ Այսինքն նաև իրավական համակարգն պիտի իրան մի հատ թափ տա, պիտի ցույց տա ուժը առհասարակ թե իրավահպատակ քաղաքացի լինել ինչ է նշանակում։ Եվ մարդը պիտի վստահ լինի, որ իր իրավունքները հարգվում են ու պաշտպանված են միշտ։ Իհարկե դրանց հավելյալ մեխանիզմներ են պետք լինում օգտագործելու եւ հասարակության ներսում նույնպես։ Գիտես, մեր դպրոցներում ես մի այսպեսի բան պատմեմ, եթե կարելի է։ Եթե օրինակ մի 50-100 տարի առաջ նորմալ էր կամ 40 տարի առաջ ինչու ոչ նորմալ էր, իմ կարծիքով 21-րդ դարում դա աննորմալ է։ Ներողություն, երբ ասենք ուսուցիչը անում ամեն ինչ, որպեսզի երեխան ենթարկվի։ Ենթարկվի իրեն, ենթարկեցնի որոշակի բաների։ Եվ ոչ թե եւ երեխաների ինչ որ ինդիվիդուալ շփում այնքան էլ չի գնում, ոչ մեկ դրա ներվերը չունի բան, sense բաներ։ Այսինքն մենք ուսուցչական կազմի մի հատվածի մասին է խոսքը, ընդհանուր հետ կապված չասեմ, այսինքն ճիշտ ձևով, ինստիտուցիոնալ ձևով նույն քո ասած մանկավարժականում խնդիր ունենք դա բան անելու, ուսուցիչներ կրթելու, հա, որպեսզի հետո իրեն գնան, արդեն սերունդի հետ աշխատեն։ Ամենակարևորն է, ամենա։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք, սա այն ոլորտն է, որտեղ որ ցանկացած բարեփոխում չի կարող 5 տարում արդեն արդյունք տալ։ Սա ուզած թե չուզած միշտ երկարաժամկետ ռազմավարության մեջ է տեղավորվում։ Ու մյուս կողմից մենք քաղաքացիներս պիտի գանք մի պայմանավորվածության, բոլորով պիտի գանք մի պայմանավորվածություն։ Ես չգիտեմ դա ոնց կարելի է անել, այ հենց իմ ասած խնդիրը է, էլի որ խնդիրը միշտ ինչպես անելն է։ Բանա, բայց պիտի գանք մի պայմանավորվածության, որ անկախ մեր ով լինելուց, ինչպիսին լինելուց, մեր միջավայրում պիտի խրախուսենք երեխաների կրթության հանդեպ ունեցած ձգտումը։ Մենք մեծերս
Մենք Դա ավելվան արժե համակարգն է, գնել մի հատ ստորակետ ներողություն, երբ դա արժե համակարգն է, որ պետք է այնենց ստեղծես, որ երեխան իմանա համալսարան գնալով ինքը բարձր մակարդակի հասնելու։ Ուրեմն եթե պետական համակարգի մեջ վայրկյանքա վայելելու այո, իր միջավայրում, իր մեր իր մակարդակը հարևանների բարձրանում է։ Եվ ուրեմն էդի արժե համակարգը, այսինքն ներողություն գնել քո խոսքի մեջ, այսինքն եթե դու մի կազմակերպություն ես, արտադրական կամ ասենք ծառայողական, դու ընտրում ես կրթված մարդկանց, ոչ թե այսպես ասած պատվերով տված մարդկանց ես ընտրում։ Դու կրթված մարդկանց ներառում ես քո աշխատանքի մեջ, որպեսզի արդեն դու արժե համակարգ ես ներկայացնում, դու կրթության արժեք ես տալիս։ Այնպես չլինի, որ հիմա համալսարանում հանկարծ ասում ես, որ այ ուսանող, դու չես վախենում, որ այս գիտությունը խորը չես տիրապետում եւ դու այս դիպլոմը ստանալով դու պարտավորություն ես վերցնում քեզ վրա։ Ասում եմ, չէ, դա ոչ մի բան, մենակ ասենք գնացել եմ համալսարան։ Ոչ, դա պետք է այնպես լինի, որ ինքը վախենա այդ պարտականությունից, որ իր վրա վերցրել է։ Արդեն եթե կոչվում է մագիստրատուրա, եթե կոչվում է, այսինքն կրթված մարդ, այսինքն իր վրա համարում ունի եւ մարդիկ, որ ինքը արտահայտվում է, մարդիկ լսում են իրեն։ Այնպես ոչ թե կրթությունը առաջնա ամենահզոր զենքն է, որ կարելի է հասարակություն փոխել, տնտեսություն փոխել, պատկերացնեք ամեն ինչ։ Ես կարծում եմ Հայաստանում առաջնահերթությունը անպետք է լինի կրթություն, գիտություն։ Մինչև 2050 թվականը մենք պետք է լինենք տարածաշրջանի ամենագիտահեն տնտեսությունը, ես մի անգամ ասեցի, գիտահեն տնտեսություն, ունենանք հետազոտական կենտրոններ, ունենանք խորը գիտություններով մասնակիցներ։ Ես մեկ օրինակ տամ, ուրեմն Global Innovation Index-ի մեջ 2020-ից մինչև 2024 տվյալները կա, այնտեղ դու բացում ես, այնտեղ քեզ ինչ է ասում է, որ մեր ուրեմն expenditure-ը, ծախսումները կրթության վրա շատ քիչ են եւ 133 երկրների մեջ մենք թույլերից ենք համարվում։ Մեր շրջակա միջավայրի աղտոտման մեջ մենք 128-րդն ենք 133-ած երկրներից։ Բայց ինչու՞։ Մեր շրջավայրը մեր շրջակա միջավայրը մեր տունն է։ Դա նույնպես կրթությունից է գալիս, դա սիրակությունից է։ Ինչու պետք է քո աղբը չդնես քո գրպանը տանես, երբ որ աղբաման տեսար թափես, գցես փողոցի մեջ։ Հավատացեք, մենք ինքներս մեր դեմ ենք աշխատում։ Պատկերացրեք, ես այդ տվյալները նայում եմ Global Innovation Index-ի, հիմա կարող ես դու էլ հետո նայել, որ այնտեղ ասում է, որ շրջակա միջավայրի մեջ մենք աղտոտված ենք։ Մենք այլ մեծ երկիրը ծովից ծով չէ։ Փոքր երկիրը չենք կարողանում մաքուր պահել, էլի։ Փոքր մեր Երևանը տարվա 365 օրվա մեջ երևի միայն 2 օր անձրևոտ օրերի մյուս օրն է մաքուր օր եւ դրանից հետո շուտ աղտոտվում է, բայց պատճառն ինչ է։ Բայց ես կարծում եմ շատ արագ, շատ հեշտ կլինի սրանք լուծելը, շատ հեշտությամբ։ Անձնական օրինակից կարող եմ բերել։ Ուրեմն մի ժամանակ Երևանում աղբամաններ գրեթե չկային, ու իմ բանի մեջ նստած, հա, իհարկե աղբը թափում էի աղբամանում ու երբեք փողոցում աղբ չեմ թափել, ոչ փողոցում, ոչ բնության մեջ, բայց սիգարետը, երբ որ ծխում էի, աղբաման ողջերին պատասխանում էի մի կողմ։ Վայ, այդ ամենա։ Ես մեղքը չթաքցնեմ, ինձ հետ այդպես եղել է։ Հետո ես դա ինձ համար խոստովանեցի, որ իմ պարագայում դա ամոթ ու վատ բան է, ու սկսեցի աշխատել դրա դեմ։ Սկսեցի աշխատել, մեկ էլի անջատված անկախ ինձանից սկսում էի, բայց մի օր մի հաղորդում նայեցի մկանային հիշողության հետ կապված ու կենտրոնացա։ Միանգամից ուղիղ, իհարկե այնտեղ սպորտի մասին էին խոսում, բայց ես գնացի։ Ուրեմն կենտրոնացա ինչի վրա, ասում եմ, եթե օրինակ կարատեիստները նստած, ասենք կարող է մի տարի երեխեն գնա սենց անի, չէ՞։ Ասես լավ ինչ է մարզվում, մի տարի անում է, հաջորդ քայլը որն է, չէ, դա պիտի մտնի իր մկանային հիշողության մեջ։ Որ ավտոմատ կարողանա ինքն անի։ Այո, հարկավոր դեպքում ինքը չմտածի նոր անի, դա ինքնաբերաբար արվի։ Ու ես սկսեցի այս մկանային հիշողություն ասվածը կիրառել իմ սիգարետի այդ մնացորդի վրա։ Ու արդեն հիմա արդեն երկար տարիներ են անցել ու
Հիմա էլ հակառակ, ես չեմ կարողանում գցել ուրիշտեղ։ Եթե չկա ոչինչ, գցում եմ գրպանս։ Երբեմն տունը տենց որ պիտի լվաց քանի կինոս գրպանիցս բռով անում է, էլի։ Ուրեմն բոլորը գիտեն դրա մասին, ով ինձ հետ ալինում, իմ մեքենայի մեջ կլինի մոխրամանի մեջ, ասում եմ։ Դա արդեն մշակույթի դուք ապրում եք։ Մշակույթ առօրյա կյանքն է, դուք մշակույթով ապրում եք։ Շփողները նույնպես այդպես են փորձում դինել, առնվազն իմ ներկայությամբ։ Ուրեմն, այս Ալավերդիում որ եղավ, աղետը որ եղավ, դեպեդի հետ կապված, գնացել ենք այդ տիլը աղբը վերել լցրելա, փակելա մի 2-2.5 մետրանոց բարձրությամբ տան մեջը բակը, ուրեմն մտել ենք այդ ամեն ինչի մեջ ձեռներով պոկրտում ենք այդ տիլը, որովհետև ոչ մի տեխնիկա չի աշխատում, սկի բակ չի աշխատում վրան։ Ու այդ հոտային ворցքում ես բան, ու այդ արանքը մի հատ գնացի ես կողմի վրա, ասի մի հատ ծխեմ, ուրեմն տղերքը մի անգամից ինչ նկատեցին, որ ես այդ զիբիլի մեջ ծխում եմ ու մնացորդը դնում եմ գրպանս։ Անկախ ինձանից, կարող եմ գցել, որտեղ ասպի մեջ են, դե մի հատ արդեն մկանային հիշողությունը նստեցրել է այդտեղ։ Հիմա ես սա բերեցի շատ հասարակ փոքրիկ օրինակի վրա, բայց չէ որ դա մեծ իմաստ ունի, երբ որ ասում եք։ Շատ մեծ իմաստ կա։ Այո, երեխան, եթե անգամ մեր ժամանակ դպրոցում օրինակ սովորեցնում էին կանաչ լույսի տակ կանգնել, մի խոսքով կարմիր լույսի տակ կանգնել, կանաչի տակ անցնել, հետիոտնային անցումը եւ այլն։ Այսպիսի տարրական բաները դպրոցում առաջի դասարանում մեզ սովորեցնում էին։ Ինչպես օգտվել այսինչ բանից, այնինչ մի խոսքով էթիկայի հետ կապված բաներ նաեւ։ Հիմա չգիտեմ, տենց բան կա թե չէ, ամեն դեպքում, եթե կա, ինչն է վատ։ Որովհետև երեխան դպրոցում կարա սովորի, ուսուցիչը իրեն ասի, որ պիտի անցումով անցնես, պիտի նայես լուսացույցին եւ այլն, բայց դասից հետո իր մաման, որ գալիս է իրան տանի տուն, արագ այս կողմով անցկացնի տանի։ Դրանով վատություն անելով իր երեխային, ըստ էության, որ դպրոցում քո սովորածը այնքան էլ կարևոր չէր։ Դրանով դա է հասկացնում։ Եվ այս իմաստով մենք մնում ենք տեղում դոփող հասարակություն եւ երբ որ մեսենջերով խոսում էինք իրար հետ, ասում էր ինչ որ մեր հասարակության կրթամակարդակը կամ առաջ չի գնում կամ շատ դանդաղ է գնում գրեթե անտեսանելի, սա հենց մեր սերունդի ու մեր երեխաների մեջ եղած անջրպետն է, որովհետեւ մենք ապրել ենք ու դաստիարակվել ենք մի շրջանում, որտեղ որ կրթություն ունենալը կարևոր չէ, շատ կարևոր էր քերի ունենալը, որը մի падգամավորի հետ մոտիկ է։ Մեր ժամանակ շատ կարևոր էր մեքենան վարել երրորդ գծով ու շատ արագ, արհամարելով մնացածներին։ Բայց դրանք երրորդ աշխարհի մենտալիտետ, անկեղծ խոսենք։ Երրորդ աշխարհի հասարակական մենտալիտետ։ Այդ ամեն ինչը ցավոք սրտի մտավ մեր հասարակության մեջ։ Մեր ծնողները չվարակվեցին դրանով, որովհետև իրենք անցել են մաքուր շրջան։ Մենք վարակվեցինք դրանով, որովհետև ինչ որ լավ տղություններ են, ոնց կայանալը, բան բաներ անել, խուլիգանություն եւ այլն, գողություն անել, տուն պահել։ Այսպես բաներ կար, ու ասում են հալալ է այդ տղուն ախպեր բան։ Այսպես բաներ կար, հասկանում եք։ Ու հիմա ինչ որ կարևոր բան փոխվում է, այսինքն կրթությունը դառնում է առաջնային, ցանկացած իրավիճակում եւ ինչքան դու կրթված ես լինում, մասնագիտական առումով այդ թվում, այնքան քո առաջխաղացումը կարա ապահովված լինի ու լավ գումար վաստակելը նույնպես։ Բայց մեր սերունդը կարծես թե ինչ որտեղ խանգարում է նրանց։ Ես 45 տարեկան եմ ու խոսում եմ Գիտես ինչի՞ց է իմ սերունդում։ Գիտես այդ ինչի՞ց է, որ ասես սերունդը խանգարում է։ Դες այն որ ասեցիր ինչքան սերունդը նախ էս նախադասություն ասում եմ learn more, earn more։ Այսինքն շատ սովորի, շատ ձեռք կբերես։ Շատ սովորի, earn more, learn more։ Ճիշտ է, դա որպես մի հատ, ասենք, նշանաբան մարդու համար։ Իսկ այն որ ասում ես դու մեզ խանգարում ես սերունդը, պատկերացնենք ես ուսանողներին, հատկապես աղջիկներին, երբ որ խոսում ենք, ասում եմ երեխեք, այս տղաներ, որ սիգար են ծխում, ձեր մեղքն է։
Ասում եմ ինչու։ Ասում եմ դուք եք մեղավոր։ Գիտեք ինչու, որտեղ ձեր ստանդարտները, որ մի հատ տղայի հետ խոսելու, ընկերություն անելու համար, սիգարը դրա մեջ չեք տեսնում, սիգարետ ծխելը։ Եվ մտածում եք, որ եթե դուք ասեք, որ գնա Այո, սիգարետ ես համաձայն եմ։ սիգարետ թող, ես քո հետ կշփում կունենամ, ընկերություն կունենամ, ասում եմ լավ տղան կգնա 100% կթողնի դա, որտեղ դա պարտադիր բան չի, դա ոչ մոդա մի Ես հիմա շատ ուրախ եմ, որ դու սա ասում ես, որովհետև ինձ մի պահ թվում էր, թե ես եմ արդեն մառազմացիկ բաներ մտածում, ինչ որ չափերն անցնում եմ երևի, բայց ես էլ ինքս մտածում ու ասում եմ երեխեք ջան, ախր հատկապես աղջիկները տղաներին շատ լավ կարան դաստիարակեն։ այո, Այսինքն ճիշտ էս է, աղջիկներ դուք եք մեղավոր։ վերջին զանգին ավտոյով, չգիտեմ, կամ ինչ որ մի այլ արդյոք բարձր մուզիկայով բան, ու դուք նախընտրում եք տես տղաներին։ Դրանով դուք կարող եք հակառակ պահանջներ ներկայացնել, հավատացեք, միանգամից ամեն ինչ կընկնի տեղը։ Միանգամից, շատ արագ։ Իրոք այդպես է։ Այսինքն մեր աղջիկները, մեր հայ կանայք իսկականից համեստ, ամենահամեստն եմ ես համարում աշխարհի մեջ, թող ով ինչ ուզի ասի, հարգում ենք բոլորին, բայց իրենք նաև դաստիարակիչ ուժ ունեն, դաստիարակիչ, այդպես ասած, առավելություն ունեն, բայց ցավոք քիչ են օգտագործում եւ մեր այսպես ասած այդ ծխախոտի հարց, որ ասեցիր, Երանի թե այնպես լինի ոչ մի երիտասարդ, ոչ մի ծխախոտ չծխի, ծխախոտ մենք մենակ արտահանենք այլ երկիր, որտեղ դա ազդում է մեր ոչ թե առողջականի վրա, նաև մեր մտածելակերպի վրա, նաև մեր մտածողության վրա լինում ենք շատ արագ մտածող, առանցի հավեսի, շատ շուտ ագրեսիվ եւ դրանք ազդեցություններ են, որոնք ասում ենք, չէ, հեչ բանը ծխում ենք, չէ, կախվածություն է։ Հիմա մենք տարբեր թեմաներից ենք խոսում։ Ես ասում եմ դու չես ծխել, ասում թե չեմ զրույց է ծավալվել իմիջայլոց, այստեղ մարդիկ մասնակցում են մեր զրույցի, ես չգիտեմ դու ինչքանով ես նկատում, ինչքանով չէ։ Ես նոր մեկ կամած նոր նայեցի որ մասը, որ մեկը, որ մի արտահայտությունը։ Լավ մասնակցում են, որ ասում ենք հիմա տարբեր թեմաներ ենք շոշափում։ Ասեմ, որ ես կարծում եմ հետաքրքիր է մեր դիտորդներին այս պահին, Մի օքի գրելա գնել ջան, հիմա աղջիկները տղաներից ավելի շատ են ծխում։ Դա լինում է disaster-ի վրա, այսինքն ոնց ենք ասում, այսինքն ակննդական, ատամննդական։ Հա, այդպես բան ամոթ է, ընդհանրապես տղան ծխի, ասենք լավ մի առ ժամանակ, հետո կարող է թող, բայց աղջիկա ծխելը դա լինում է ոչ սիվիլ, ոչ մեր հայեցի դաստիարակության վայել, կարելի է թող սիվիլ լավ բան չի, ես ցավոք սրտի ծխող եմ ու շատ եմ ծխում, ցավոք սրտի։ Հակներես ես դրանք չեմ նկատում ու ասում եմ, բայց ամենայն դեպս բայց իսկապես չէ, ես շատ կուզեի, որ չլինեի ծխող։ Ոչինչ, ասում եմ միջև որ մարդ չվնասվի, չի հետո իմանա, որ այն ղադրը չի մա, ղադրն էլ այդպես հայերեն, պարսկերեն բառ է։ Ամենայն դեպս գնա ջան, ես էսպես եմ կեզրում ասում, որ կրթությունը եւ իմացությունը, ասում եմ, the knowledge is base for development, գիտությունը հիմք է զարգացման համար, եւ գիտության օբյեկտներն են դպրոցները, նախ եւ առաջ դպրոցները միջև ավագ դպրոց շատ ավելի կարևոր են եւ նրանից հետո համալսարանը։ Այսինքն ընդեղ է դաստիարակվում քո ապակա քաղաքացին։ Ես մի դեպք պատմեմ։ Մենք 21-ին որ եկել ենք Հայաստան, ուրեմն ես չգիտեմ որ տարիներ, երևի երկրորդ տարին էր 22-ին էր, իմ փոքր աղջիկս եկավ ասա, պապա, կաշառք ինչ է։ Ասացի կաշառք, հիմա մի պահի մեջ աննախադեպ մի հատ այդպես հարց էր, որ ուզում ես թե դաստիարակչական իմաստով խոսես եւ թե ինչ է եղել ով այդպես բան ասել։ Ու դու մի ասի դասանի մեջ ֆրֆրացել ասես բան եւ հետո ինքը կամած սովորեց, որ ես օրինակ եթե ես իրան մի հատ նվեր եմ տալիս մի գործ, ասում հա պապա ինձ կաշառք ես տալիս, որ ես մի բան լավ անեմ, այսինքն նախապես զգացի որ այս մենտալիտետը կամած դպրոցների մեջ խոսվում է, տեսնվում է, որ ուսուցիչի վերաբերմունքը այնպես պետք է լինի։ Եթե մի հատ այսպես նախադասություն ասեմ, կաշառակերություն, կոռուպցիան սկսվում է դպրոցներից, ոչ թե ուսուցիչներից է, այսինքն դպրոցների մեջ խոսակցական ոճից։
որ այնպես որ ուսուցիչը դու ասեցիր ուզում է ենթարկացնի, ոչ, չի կարող ենթարկացնի, պետք է այնպես վարվի, որ դիմացինը պարտավորված լինի համապատասխան կերպ վարվի իր հետ։ Սա լինում է դաստիարակչական հիմքը։ Դպրոցները մեր շատ կարևոր տեղ են, հատկապես մանկավարժական համալսարանները, որ պետք է այնտեղ լինեն ամենաբրենդները, ամենաերանիները, որոնք գնում են այդ համալսարանները, որոնք 20-50 թվականի սերունդը, որ կլինի 25 տարեկան, այսօր եթե ծնվի, դա կլինի այսօրվա մեր դաստիարակած ուսուցիչների արդյունքը։ Եվ ես կարծում եմ ամեն բան Հայաստանում հնարավոր է, այսինքն պակաս բան չկա երջանիկ զարգացած երկիր դառնալու, անկեղծ եմ ասում։ Սա մենք ճիշտ ուղղության վրա ենք եւ միայն պետք է այս մեր շախմատը շատ ճիշտ խաղանք։ Եվ ճիշտ խաղալն էլ դա գալիս է նաեւ մեր ուսումից, մեր կրթությունից, մեր գիտությունից, որ ձեռք ենք բերել։ Որովհետեւ ոչ մի ժամ չի կրկնվում, հանկարծ մի սխալ գնացել է։ Ասում եմ կորած հողը դու կարող ես զարգանաս, հզորանաս հետ բերես, բայց չդաստիարակված սերունդին էլ չես կարող վերադարձնել իր տարիքների մեջ։ Դա կգնա միառժամանակ քո երկիրը վատ կապրի, հետո դիմաց կապրի, հետո նորից նոր սերունդ նորից ստեղծվի եւ ճիշտ դաստիարակվի։ Ուրեմն կրթությունը եւ գիտությունը ամենակարևորն է եւ պատիվ նրանց, որոնք ովքեր կրթել են, դաստիարակել են այնպիսի ազգ, որը այս իրավիճակի մեջ, այս դժվար ժեոպոլիտիկ կենտրոնում մեր ժողովուրդը դեռ գոյատևում է։ Չմոռանանք, որ Տերյանն ասում էր Բաբելոնն էր մեր ախոյանը, տես անհետ կորել, ասորիկն էր մեր ճշնամին։ Եվ այդ Բաբելոն ասորիկները 1000 տարի անց ժողովուրդներ են եղել։ Եվ մենք դեռ գոյություն ունենք։ Ուրեմն մենք դրական կետեր շատ ունենք, շատ, եւ պետք է միայն ճիշտ շարենք իրար կողքի, որ իրար չմերժի, եւ բոլորը միասնական ուղղության մեջ կարողանա ծառայի եւ իր ազդեցությունը տնի։ Ես մի բան հավելեմ, որպեսզի ավելի պարզ լինի մեր հետևորդներին, խոսքը ոչ միայն, երբ որ ասում ենք կրթություն, ոչ միայն համալսարանական գիտելիքների մասն է, որովհետև դա ավելի շատ մասնագիտական կրթություն է տալիս, եւ ոչ պակաս կարևոր են բնականաբար արհեստագործական գիտելիքները, այսինքն միջին մասնագիտական գիտելիքները, խոսքը առհասարակ դաստիարակության ընկալունակության որակական մակարդակը բարձրացնելու մասին է ու այդ ամեն ինչը կարա լինի այո կրթվելով ինքնակրթությամբ թեկուզ զբաղվելով թեկուզ մեր տարիքում օրինակ ես մի թույլ կտամ այ խոսքի վրա է հենց հիմա օրինակ բերեմ ուրեմն նվեր եմ ստացել երկու գիրք մեկը արդեն սկսել եմ կարդալ Մարտին Մանուկյան Հայաստանի պատմություն Ես շատ հնարավոր է, սա կարդալուց հետո, չնայած առաջին էջերը, որ կարդացի, արդեն հասկացա, որ կարելի է սա նաև եթերով էլ որոշ տվյալները բարձրաձայն ընթերցել, որովհետև շատ այնպիսի տվյալներ կար, որ ինձ համար էր նորություն ու հաճելի էր դա գիտակցելն ու իմանալը։ Հիմա տեսեք, որպեսզի այս գիրքը, որը ինձ շատ դուր է եկել, բանա, որպեսզի այս գրքից լինի անհրաժեշտ են օրինակ հովանավորներ որ տպագրության գնա իմիջիայլոց կգմցնեի օքեյին արժանացել է բայց մենք հովանավորչական ինստիտուտների խնդիրներ ունենք ինչը պիտի հովանավորվի ինչպես այսինքն ցանկացած հաղորդում ավելի արագ կհովանավորեն որ գոնե գովազ դիտվի քան Գրեջան դա շատ հեշտ երևույթ է դու ինչու ես ասում ենք հովանավորության խնդիր ունենք ես ասեմ որ չունենք Եվ չեն կարող ունենալ, ինչու։ Պատկերացրու գնելը մի գիրք է գրել, մի գիրք է պատկերացրել, իսկ հովանավորիչ ունենա։ Դիմում ես այն գործարանները, որոնք արտադրողական եւ կարողություններ ունեն։ Իրենց բրենդով, իրենց անուններով գրքեր են հրատարակ, այդ գիրքը հրատարակվում է եւ իրենց կնիքը դրվում է այս գիրքը հրատարակվել է այս կազմակերպության կամ այս արտադրող ընկերության հովանավորությամբ եւ դա արդեն գրքի առաջի շապիկի վրա, որտեւ այդ մարդը թեև ազդել է նաեւ հասարակական վերելքի համար գիրք հրատարակելու Հիմա ես քեզ ասեմ խնդիրն ինչումն է 2002-3 թվականներն են երբ որ ես ինքս էլ երկու գիրք եմ հրատարակել նաև այդ ժամանակ բանաստեղծություններ էի գրում ուրեմն առաջինը որ խնդրում էի հովանավորներ ինձ առաջարկ եղավ մեկը ասաց ես կհովանավորեմ բայց պիտի
երկի մեջ մի հատ edge-ը ամբողջը լինի իմ մի խոսքով որ ես եմ հովանավորել ու ով եմ ես իհարկե մերժեցի ասի կարող ենք մի հատ օրինակ հետևի edge-ում կամ առաջին edge-ում դնել ձեր լոգոն կողքը գրել շնորհակալություն այս ինչ կազմակերպությունն ա հովանավորել բայց որ ժուրնալ չեմ որ մեջը մի հատ edge ասենք բանաստեղծություն ես կարդում մեկ է գա ասենք չգիտեմ թան մածունի ռեկլամ մի հատ էլ ասենք սխալ է էլի օրինակ եմ ասում թան մածուն մի քիչ ուրիշ կազմակերպություն է ասենք այսինքն երբեմն այդ հովանավորը կարծում ա որ ինքը լավություն է անում հենց ստեղծագործողին բայց ոչ ստեղծագործողին դու լավություն չես անում դու անում ես աշխատանք փոչապոտ պետության համար քո մասով դա լավություն չի դա լավ բան է օքեյ շատ լավ բան է Գիտեն ինչու է այդպես մտածում այդ մտածողությունը որ մտածում է եթե գնելին է գնահատում գնելին ուրեմն օգնելով գնելին է օգնում դա ցույց է տալիս այդ մարդը կներես ցածր մակարդակի մտածողության տեր մարդը բայց մի հատ կազմակերպություն Հայաստանի Հանրապետությունում փողատերերի մեծամասնությունը շրջակից ցածր է իրաց մակարդակը հիմա էդի մեղքը ոնց կարելի է ասել մենք կարելի է մեկնասի որ քալանի տարին է շուստրիները ավելի շուստրիները կամ ավելի բջերը արեք հարստացել են մի բան ես եմ ասում բոլորը ժամանակաշրջանում չեմ Հայաստանում եղել, բայց հիմա այդ հետ սովետական որոշակի հանցագործ սխեմաներով արագ հարստացել են։ Հիմա նրանք գնաց սիրուն բաներից հարցնես եւ գիտես, քանի որ մի ժամից ավել է արդեն եթերում ենք, որպեսզի չձանձրացնենք, շատ հաճելի է Ջոնսոն ջան, ասեմ, որ ես առաջարկում եմ ժամանակ առ ժամանակ տարբեր թեմաներով մտնել եթեր անել, քննարկել Գիտեմ ես արձագանքը ինչպես է եղել։ Որովհետեւ կարծես թե միտքը կիսատ է մնում, բայց ամեն դեպքում շատ երկար էլ պետք չի որ լինի որ մարդը անտես բանը ես որպես եզրափակիչ մի հատ էլ հարցը թեմա էլի խորենք տես իսկ այդ կրթության դասիրակության ոլորտում բացի լավ մասնագետներ, բացի լավ մոտեցումներ, ինչպես ես կարծում, կամավորական աջակցություն մասնագետների կողմից անհրաժեշտ է թե չէ։ Ասենք օրինակ, հաստատ օրինակ բերեմ։ Դու թույլ քեզ վրա օրինակ բերել։ Ասենք հիմա դու զբաղվում ես ինչ-որ բիզնես ծրագրերով, խորհրդատվությամբ եւ այլն։ Բնականաբար դու դրանով գումար ես վաստակում եւ տուն ես տանում։ Ու դու դրա մասնագետն ես դարձել հենց դրա համար, որպեսզի կարողանաս գումար վաստակել տուն պահել։ Դա միջոց է, այո։ Ահա։ Բայց արդյոք չարժի այ հենց նման մոտեցումը նաեւ կամավորական ձևով որոշակի հանրության ներկայացուցիչների հետ նույնպես կիսվել մի փոքր երբեմն անվճար սկզբունքներով։ Մարդկանց զարգացումը թեկուզ 1-2 դասաժամով զարգացումը թեկուզ այդ ուղղությամբ ինֆորմացիա ապահովելու համար բնականաբար այդ ամենաշատ դրական երևույթն է որ ես գնամ աղջկանցս դպրոցը ասեմ որ ես 1 օր կհատկացնեմ ձեր դպրոցի որպես դասախոս ցանկացած բարագայի ցանկացած հարցով որ համընկնի ձեր ավագ դպրոցի երեխեքի հետ ես կներկայացնեմ ձեզ ամենայն սիրողաբար Բայց եթե ոչ մի արձագանք չլինի, դա իմ մեղավորությունը չի, դա լինում է դպրոցի տնօրենի եւ իրենց աշխարհայացը ոնց է նայում հարցերի։ Ուրեմն կամավորությունը, եթե ունես մասնագիտություն, որ կարող ես շեր անես, հիմա ոնց ենք ասում, կիսվել բոլորի հետ, դա ամենայն սրբության գործն է։ Ես կրթելը մարդկանց բարձրացել ես ինքդ եւ բարձրացնես դիմացինին նաեւ քո կողքիդ ընկած, չասենք ընկածին։ Եթե դու բարձրացիր եւ բարձրացրու։ Այս գաղափարը պետք է լինի, ոչ թե նա մրցակից է, չի բարձրանա։ Հոմենանտ մեն եղել ես։ Հա, ես եղել եմ սկաուտական եմ եղել, սկաուտական դասակցություն դրա համար այդ բարձրացիր եւ բարձրացուրը շատ հետաքրքիր բան է։ Այո, դրանք մարդ դաստիարակելու ուղղություններ են։ Իրանում սկաուտական համակարգը լավ աշխատում էր եւ մենք փոքրուց 82 թվից ես անդամակցել եմ
եւ շատ լավ Հետո էլի բաներ ծնվում են։ դաշնակները ամեն դեպքում իրանցով են էլի անում։ Այ ամենավատը է, երբ որ Դե քաղաքական կուսակցությունն է նման լավ բաները ձեռ։ ասում է որ եթե մի հատ թերություն ունես, ասում է որ ներողություն, եթե ինչ որ մեկը թերանում, ասում ենք այս մարդը կրթվել է այնպես հասարակության մեջ, այս համալսարանի մեջ, ուրեմն մենք ենք թերացել, որ այդ մարդը այդպես է եղել։ Ուրեմն պետք է ավելի կատարելագործվենք, որ թերություններ քիչ ունենանք։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Բարի, արի այսքանով սահմանափակվենք հարգելիս, Շատ բայց լավ, առաջիկայում ժամանակ առ ժամանակ այս ֆորմատով հանդիպելու պայմանավորվածությամբ։ շատ բարի հույսով մեր լսողները դրական մենք փոխհարակություն ունեցած լինենք միմյանց հետ եւ Իհարկե այսպես կլինեն ասած իրավիճակներ, որ մարդիկ կլինեն, որ համաձայն չեն լինի այս կամ այն խոսույթի հետ, բայց ենք ժողովուրդ ներվել, ջան, այո։ մինչև Ջոնսոնին ցտեսություն մաղթելը թույլ տվեք ասեմ հետեւյալը։ Ես ուզում եմ, որ նման քննարկումները լինեն հանրային, ոչ թե նրա համար, որ բոլորը տեսնեք, ասեք, վայ ինչ հավես էր, ինչ լավ էր, բան, չէ, այլ դա դառնա համացանցում նորմ։ Մի քիչ խելացի բաներից խոսանք, մի քիչ լավ բաներից խոսանք, մի քիչ հետաքրքիր բաներից խոսանք։ Այն լուտանքները, բաներ, դա դնենք, դա էլ իր տեղը ունի, հա, չկա։ Բայց նա սկսենք մի քիչ ավելի խորը թեմաներ քննարկել եւ դրանով ցուցադրել մենք որպես հասարակություն ով ենք ու մոտավորապես ինչպես է պետք մեզ հետ աշխատել, որովհետեւ եթե մենք ցուցադրում ենք օրինակ, որ մենք որպես հասարակություն առաջին դասարանցի ենք, կառավարությունը ծրագրեր իրականացնելուց մեզ հետ իրականացնելու որպես առաջին դասարանցիների, ոչ թե որպես 8-րդ դասարանցիների։ Հասկանում եք, եթե մենք կարողանանք ցույց տալ, որ մենք 10-րդ դասարանցի ենք, ինչը ես երբեք չեմ եղել, մեզ հետ արդեն այդ լեզվով է սկսելու խոսել։ Եվ հավատացած եղեք, նույն ազգային ժողովում երբեմն որ լսում եք խուլիգանական խոսույթ, խուլիգանական վարկագծերի եք բանը ականատես լինում, դա հենց նրանից է, որ մեր հանդեպ ունեն մեր հանդեպ որպես հասարակություն ունեն այդպիսի տպավորություն։ Բայց իմ կարծիքով այսպիսի քննարկումները այսպիսի քննարկումները նույնպես պետք է դարձնել մոդայիկ։ Գնա ջան, ես արիք մեկ բան պայմանավորվենք իրար հետ, որ մյուս անգամ, քանի որ այս կրթական եւ knowledge եւ գիտությունից ենք խոսում, ինչ կրթություններ է պետք ունենալ։ Դա ասեցինք համալսարանը, տնտեսագետ լինելը մասնագիտություն է։ Իսկ այլ ինչ կրթություններ պետք է մենք ունենանք, որոնց այսպես ասած հասարակության մեջ օգտագործելի է։ Դրանք տարբեր, ես կարծում եմ մի 6-7-8 կրթական տերմինաբանություն է, որ պետք է նաև նրանց մասին միասին շեյր ալել եւ խոսել։ Համաձայն եմ, հետաքրքիր առաջարկ է, պայմանավորվեցինք։ Եվ զուգահեռ ես ուզում եմ մեզ արտերկրից հետևող ընկերներին ասել հետևյալը. եթե դուք էլ ունեք որոշակի ծրագրեր, տիրապետում եք ինչ-որ հմտությունների, ես առաջարկում եմ դրանք բերենք, դարձնենք այսպես այս ֆորմատով քննարկումների ենթակա։ Խնդիր չկա, տարածությունը ժամանակակից տեխնոլոգիաներով հնարավոր է լինում հաղթահարել։ Իմ կարծիքով հետաքրքիր կլինի, առավել ևս, որ տեսեք, մենք իհարկե վատ բանի արդյունքում ենք դարձել համասփյուռ ազգ, հա, ժողովուրդ, ցեղասպանության հիմնականում արդյունքում, հետո վատ սովետի, հետո չգիտեմ, վատ կառավարումների եւ այլն եւ այլն։ Ու ամեն մեկը աշխարհի մի ծայրում է հայտնվել, բայց այսօր մենք կարող ենք այդ վատ բանը, այն որ ասում են չկա չարիք առանց բարիք, օգտագործել, կիրառել դրական իմաստով հանուն Հայաստանի Հանրապետության զարգացման։ Եվ որտեղ որ դուք ապրում եք, հաստատ տեսնում եք բաներ, որ մենք կարող ենք չտեսնել։ Մտածում եք բաներ, որ մենք կարող ենք չմտածել, որովհետև ես ժամանակին լսել եմ, որ ասում են երևակայությունը ավելի աղքատ է, քան իրականությունը, որովհետև երևակայությունը ծնվում է իրականություն, այսինքն դու ինչպիսին ես, այդպես ես երևակայում, դու ավելին չես կարող երևակայել, իսկ իրականությունը մենակ այն չի, թե դու ինչպիսին ես, այն է ինչ որ շատ է ու ինքը կա, այսինքն դա կարա օգուտ տա, նման զրույցներ ունենանք, ինչ է պատահել, աշխարհի տարբեր երկրներից էլ կարող եք կապել, պարտադիր չի որ Հայաստանում լինենք, ու փորձենք ազդել հասարակական պատկերացումների,
ընդլայնման վրա, մտա հորիզոնի ընդլայնման վրա, սրանք կարևոր բաներ են իմ կարծիքով, չգիտեմ, եթե անգամ կարևորի ամենայն դեպս վնաս չի, օգուտա վնաս չի, շատ օգուտ եւ կարևոր եւ անհրաժեշտ տերմինաբանություն է, որ մեր հասարակությունը պետք է օր առաջ տիրապետի դրան, որովհետեւ աշխարհի զարգացումները, աշխարհի այդ զարգացման գնացքը ոչ թե վազելով պետք է հասնենք այդ գնացքին, ոչ թե հեծանիվով, այլ մոտորով, պետք է շատ արագությամբ ամենայն ուժեղ մեքենայով հասնենք եւ թռնենք այն զարգացման գնացքի մեջ, որ հետ չմնանք։ Մեր կողմից չթողնենք այս զարգացման գնացքը շատ մենք կողքի չնայենք իր անցնելուն ու տեսնենք ինչպես է։ Մենք էլ մեջը նստենք այդ գնացքի մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ եւ ամենայն բարիք մեր հարգելի ունկնդիրներին եւ հետևողներին։ Գնել ջան, քեզ շատ շնորհակալ եմ, դու էլ յուրահատուկ մարդ ես եւ շատ այսպես ասած սպეციფიկ եւ շատ ազդեցիկ գործեր ես անում եւ դա գնահատելի է, որ շատերից կարելի է դա չսպասել եւ դու անում ես կեցես։ Շատ շնորհակալ եմ գնահատանքի համար, եղբայր։ Լավ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Բարին ձեզ, Աստծո, շնորհակալ ենք, բարի ձեզ, բարի գիշեր։ Տեսություն։ Տեսություն։ Տեսեք, ժողովուրդ ջան, շատ շնորհակալություն ձեզ նույնպես դիտելու համար, տարածելու համար եւ առհասարակ եկեք նմանատիպ խոհերը, նմանատիպ լեքսիկոնը, շփման միջոցը, ձևը, թեմաները դրանք դարձնենք առաջնային, քան բամբաստոտությունը, քան չգիտեմ իրար վրա քարեր նետելը։ Իհարկե, առանց իրար վրա քարեր նետելու էլ չի լինում, երբեմն ստիպված ենք լինում պաշտպանվելու համար հակադարձել ու հակադարձել երբեմն նույնքան կոպտությամբ, ինչպեսին որ լինում է մեր հանդեպ նետածը, բայց այնուամենայնիվ պետք է նաև փոխենք ինչ-որ կերպ այդ ընթացքը իրավիճակների չենք կարող թողնել միշտ նույն կերպով մնա։ Այնպես որ շնորհակալություն բոլորիդ համբերատար մինչև վերջ դիտելու, կիսելու, տարածելու եւ գնահատանքի համար կփորձենք նման եթերներ հաճախակի անել։ Բարի գիշեր ձեզ։ Ամեն ինչ այս սենսա լինելու։